Բոքսերը թեթևացնել, հարկերը իջեցնել, պայման հնարավորություն տալ, որ մարդիկ կարողանան աշխատեն, ապրեն։ Եվ որ օրը 2009 թվականից հետո թող ցանկացած ընտանիք իր վրա նայի, ավելի խորացել է, ավելի ծանրացել է, ավելի պրոբլեմ է եղել։ Այսօր ով ուզում է կառավարի, մինչև այդ 15 կետերը չկատարի, երբեք ու երբեք ճգնաժամը չի կարող գտնել։ Անդունդի եզին կանգնած են, գործազրկություն, աղքատություն, արտագաղթ։ Ցանկացած հայ քաղաքացի Հայաստանից գնում է անտեր-անտեր Ամերիկա, Եվրոպա, Ռուսաստան, մեկ տարվա ընթացքում նա կարողանում է ոտքի կանգնել։ Մի բան անի, ստեղծի իր տունը, պահի գումար ուղարկի կամ բնակարան գնի, ինտերնետին տեղափոխի։ Ուրեմն ի՞նչն է պատճառը։ Պատճառը մեր օրենքներն են, մեր մոտեցումն է։ Պետք է լինի արդարություն, ուղղակցություն, պայման եւ հնարավորություն։ Կետ առ կետ գրած է։ Համապատասխան ցանկացած տնտեսագետ, ով կցանկանա մեր ասածներին, որ ասի այդպես չի կարող լինել, մենք պատրաստ ենք պատասխան տալու, բացատրելու։ Մենք տեսել ենք մեր պետության հնարավորությունը եւ առանձնատ խնդիրներն ու խնդիրները, որ հարկավոր է կարգավորել։ Մենք նոր չեմ ասում, ամբա գորգոր բաներ չեմ ասում։ Ես իրոք նայում եմ հեռուստացույցը, մասնակից կուսակցությունների ծրագրերը մեկը մեկից գեղեցիկ է։ Մեկը մեկից նայելով իրոք հիանում ես։ Բայց պետք է իրոք նայես, այդ մարդը կյանքում $10,000 գումար վաստակել է իր ծրագրով, իր աշխատանքով։ Եվ այդ գումարից կարողացել է բայաբաժին անել, թեկուզ իր բարեկամներին, չեմ ասում, ոլորտների ժողովրդին։ Բայց մենք մեր աշխատանքով, մեր գործունեությամբ բոլորը տեղյակ ենք, որ կարողացել ենք հասնել այն ամենին, ինչ աշխարհի բնակության 95%-ը չի կարող հասնել։ Դա գալիս է մարդու կամեցողությունից, մարդու բարությունից, որ Աստված կամենում է դա տալիս է։